Ասում են սա բարեգործություն չէ, այլ համագործակցություն հանուն վաղվա, ապագայի։ Սպորտային սերուն ծրագրի շրջանակներում Գյումրու եւս մեկ կրթօջախ ստացավ մարզական քույկ։ Ֆիզիկական կուլտուրայի դասերը պատշաճ կերպով կազմակերպելու համար։ Թիվ 7 դպրոցում էին կայուն զարգացման հիմնադրամի ներկայացուցիչները տեղում ամրագրելու իրենց առաքելության մարզված առողջ սերունդ ունենալու կարևորությունը։ Ծրագրի նպատակն է խթանել երիտասարդության շրջանում սպորտային մշակույթը, ծրագրի շրջանակներում կահավորվելու են հանրակրթական դպրոցներ, այս տարի 25-ը։ Այս ամենն իրականացում է կայուն զարգացման հայկական հիմնադրամի կողմից երեխաների համար UEFA հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Ծրագրի դեսպաններն են հայտնի մարզիկները։ Միջոցառմանը ներկա էր օլիմպիական չեմպիոն Արթուր Ալեքսանյանը, որը սովորել ու ավարտել է հենց թիվ 7 դպրոցը։ Նրա անունով է տեղի մարզադահլիճը, որտեղ ժամանակին առաջին քայլերն է արել դեպի մեծ սպորտ։ Կարևոր է մանկապատանեկան սպորտին ուշադրություն դարձնելով, ու մանկապատանեկան սպորտներն սկսվում են նաև այս կրթական դպրոցներից, նույն դասերից, նույն դահլիճի կահավորված լինելուց, պայմաններից, շատ կարևոր է։ Ես յազում եմ, որ համ չեմպիոններ դառնան մեր դպրոցը, համ այստեղ այս երեխաները չեմպիոն դառնան։ Չի կարելի միտքը կրտել առանց նաև մարմինը կրտելու, չի կարելի երեխային զարգացնել բազմակողմանի առանց նրա առողջապահական խնդիրների մասին մտածելու, նրա կեսվածքի մասին մտածելու։ Ընդհանրապես սպորտը իրեն հարկող ամեն մի դպրոցավարի համար պետք է լինի թիվ 1 մտահոգության առիթը։ Գյումրիում գործող կրթօջախներն ու մարզական հաստատություններն ունեն նման աջակցության կարիք։ Ոլորտի պատասխանատուների խոսքով այսօր ավելի շատ ոչ թե մարզական գույքի պակասի խնդիր կա, այլ դրանց թարմացման։ Շատ տեղերում այն հին է ու պետք է խնդիրը լուծել, ինչու՞ չէ նաև նման ծրագրերի միջոցով։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը, ինչպես քիչ առաջ նշեցի, շատ կարևորում է նման օրինակ ծրագրերը և ողջունում է։ Մենք այս պահին այս ծրագրի հետ հիմա խոսելու ենք, տեսնենք հետագա ինչ լավ ծրագրեր են կազմելու։ Երեխաները մեծ ոգևորվածությամբ են արձագանքել փաստին, որ այսուհետ մարզվելու են նոր ու ժամանակակից գույքով։ Դրանցից յուրաքանչյուրն ունի երազանքը, թիվ 7 դպրոցում աշակերտների չաթերը մտադիր են մարզական ճանապարհն ընտրել, ապագայում լրացնել հարազատ կրթօջախի չեմպիոն մարզիկների շարքերը։ Հապետ Հարությունյան, Խանհովանիսյան, այսօր։